Carașor sira patarias mic heto noiembrie în încaia ța ceracom haitaru chan mech seva sipitakov gervațe or Artsakhը mai Hayastani het mi chanaparuni mi mijansk vortego petke voch mi an humanitar humanitari masin nunis khosk nel chi karo ugaki kap lini mer harinakisneri michev mer haktanakn miakne brunskvel Zeng vertunel, pai care mi-l ancahuțan hamar. Arăs dravoș mi bancilinelu. Padrastam ca men vorbezi mi asnabar, argela patnești de neg marca in oco. Arțahe pahelu hamar. Arțahe i-a luat cunec talu. Ne curiște arțah ce ai zis nelu jaurcan. Arțah și ce ai zis nelu. Bate, cancina la pare. Bate, cancina la pare. Մի պետություն, որ 3 տարի շարունակ պահում է մեր գերիներին եւ ոչ միայն չի վերադարձնում, այլեւ դաժանաբար է վերաբերվում նրանց հետ։ Ինչպես կարող ենք մենք այդ պետության հետ բռնել համակեցության ճանապարհը։ Ինչպես կարող ենք մենք այդ պետության հետ բացել նոր միջանցքի ճանապարհ։ Մենք Արցախահայերս բոլոր միջազգային մարդասիրական կազմակերպություններին խնդրում ենք բացել հումանիտար օթային ճանապարհը դեպի Արցախ։ Եվ խնդրում ենք պահպանել Արցախցու իրավունքները, որովհետև Արցախցին մարդ է եւ ունի նույնքան հավասար իրավունքներ, որքան իրավունքներ, որ ունի Եվրոպայում ապրող ցանկացած քաղաքացի։ Բացեք Բերձորի ճանապարհը։ Բացեք Բերձորի ճանապարհը։ Մենք պիտի ապրենք մեր հողում, Արցախը հայաթափել չկա։ Ոչ մեկը սկսած մանուկից մինչև ամենատարիքավորը, մինչև Զարամյանը Պետք է կապնենք Արցախի ինքնորոշման ճանապարհին։ Դիմում եմ աշխարհի հայությանը։ Դա լինի Սփյուռքում ապրող, Հայաստանում, թե ամբողջ աշխարհում, ոտքի կանգնեք, փրկեք մեր մի կտոր հողը, նայեք այդ փոքր երեխաների աչքերին, նայեք փղի կանանց աչքերին, որը պիտի շարունակի հայոց ազգը։ Բացեք կյանքի ճանապարհը։ Բացեք կյանքի ճանապարհը։ Արցախահայությունը չի պատրաստում ընկրկել, Արցախահայությունը չի պատրաստում ընկճվել։ Իր թելադրած պայմանները Արցախահայությունը չի ընդունելու, այսինքն մենք հրճակել ենք, որ տնտեսական եւ սոցիալական ինտեգրումը Ադրբեջանի հետ չի լինելու, ինչը մեր համար կարմիր գիծ է եւ այսօր մենք այստեղ հավաքվել ենք, տեղադրել ենք այս արքենապատնեշները Աղդամ Ակնաս Ասկերան ճանապարհահատվածին, հստակ հասկացնելով, հստակ մեսեջ ուղարկելով Եվ միջազգային մեր գործընկերներին եւ Ադրբեջան պետությանը, որոնք չենք պատրաստում ընդունել իր կողմից, այսպես ասած, ճակերտավոր հումանիտար օգնությունը։ Մենք բոլորս հասկանում ենք, որ այդ ամենի հաջորդ քայլը լինելու է մանաթով առևտուր անելը, ինչը մեզ համար նույնպես կարմիր գիծ է, հետագայում նա քայլ առ քայլ փորձելու Արցախը ինտեգրել Ադրբեջանին։ Մեզ համար դա կարմիր գիծ է եւ մենք ոչ մի պարագայում դա չենք ընդունելու։ Մենք հետ չենք կանգնելու մեր նպատակներից, եւ եթե մեռնենք, ապա մեռնենք մեր նպատակներին հասնելու ճանապարհին։ Ես մեր բոլորիս նպատակն է ազատ, անկախ եւ երջանիկ Արցախ։